հասնի։ Հավատը լույս է։ Եվ երբ մենք հավատի մեջ թերանում ենք, խավարը գալիս է։ Հա։ Եվ խավարը միշտ է մեզ հետապնդում։ Խավարն ի՞նչ է, լույսի պակասն է։ Ճիշտ այդպես է, երբ որ դու հավատի մեջ թերանում ես, վախն է գալիս։ Հա։ Եվ ասում է, չկա չարիք առանց բարիք։ Վախը մեզ միշտ անընդհատ մղում է դեպի հավատ։ Հենց վախը գալիս է, որ մենք հավատի մեջ թերացել ենք։ Ջերմեռանդորեն աղոթենք, ոնց որ խավարը հետապնդում է այնքան ժամանակ, մինչև դու լույսի սահմանն անցնես։ Երբ որ լույսի սահմանն անցա, ինք խավարը չի կարող մտնել լույսի սահման։ Խավարը լույսից փախչում է։ Ճիշտ այդպես էլ, եթե դու քո մեջ ջերմեռանդ աղոթք արեցիր, Տիրոջն ապավինեցիր, արտասվեցիր, լույս քո մեջ ծագում է, մեկ էլ վախը գնաց։